Շողիկ Գալստյան, խնդրեմ։ Հարցից կարող եք ցանկացածել պատասխանել, ես ուզում եմ սահմանի իրավիճակից հարցնել, տևական ժամանակ է կրակոցներ են հնչում սահմանին, երբեմն նախարարությունը հայտարարում է, որ թիրախավորվում են նաև քաղաքացիական կառույցներ, նաև եղել են կրակոցներ, որոնք որակվել են ոչ վտանգավոր։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, դուք ինչ եք կարծում, արդյոք Բաքուն պահելով այս կրակոցների այս ստաբիլությունը, այսինքն չեն դադարում դրանք, օդ կլինեն թե թիրախավորված, դուք ավելի լավ կիմանաք, արդյոք Բաքուն ցանկանում է բանակցություններում որևէ զիջում պարտադրել հայկական կողմին։ Տեսնում եք նման միտում Բաքվի այս գործողություններում, եթե ոչ, ինչ է կարծում, ինչի համար են այս կրակոցները, ինչու չեն դադարում, շնորհակալություն։ Բնականաբար Բաքուն պարբերաբար փորձում է տանել իրավիճակը դեպի նոր էսկալացիա, մենք էլ բնականաբար ամեն անգամ փորձում ենք այդ նոր էսկալացիան թույլ չտալ։ Ու պիտի ասեմ, որ մենք հասկանում ենք, որ իրավիճակի լարումը կամ հնարավոր էսկալացիան կախված է ինչպես Բաքվի ցանկություններից, այնպես էլ նաև մեր այդ իրավիճակը կառավարելու ունակություններից, ու մենք այս սկզբունքով ենք առաջնորդվում, մենք միշտ պատրաստ ենք ու ամեն ինչ անում ենք այդ պատասխանատվությունը կրելու ու այնպես անելով, որպեսզի մեր հանրապետության վրա նոր պատերազմ հանկարծ չլինի։ Ու ձեր նշածը, թե պաշտպանության նախարարությունը պարբերաբար հայտարարում է, որ օդ են կրակում, երբեմն հայտարարում է, որ թիրախային են կրակում, պաշտպանության նախարարությունը հայտարարում է ճիշտը, երբ օդ են կրակում, հայտարարում է, որ օդ են կրակում, երբ կրակում են թիրախային, պաշտպանության նախարարությունը փաստարկված տեղադրում է թիրախային կրակները, որովհետև պաշտպանության նախարարությունը շատ լուրջ է վերաբերվում իր խոսքի արժանահավատությանը, ինչը ես շատ ողջունում եմ ու շատ կարևորում եմ, որ պաշտպանության նախարարությունը իր ասած իր արած ցանկացած հայտարարություն ապացույցը միշտ ունենում է, ինչը շատ կարևոր է, չափազանց կարևոր է, թե միջազգային տեսանկյունից, թե միջազգային կազմակերպությունների դիտանկյունից, որ հասկանան, որ երբ որ այս նախարարությունը մի բան հայտարարում է, ուրեմն դրա ապացույցը կա ու նրա խոսքը առավել քան արժանահավատ է։ Իսկ ինչ վերաբերվում է առհասարակ սահմանային կրակոցներին եւ մնացածին, օրինակ, չգիտեմ, էլի միջև 20 թվականի պատերազմը որպես այդպեսին, եթե հիշեք, թե Տավուշի օրինակ սահմանամերձ գյուղերում ինչ վիճակ էր, թե Տավուշի սահմանամերձ գյուղերում առհասարակ ինչ մթնոլորտ էր, թե քանի տանիք կար Տավուշի սահմանամերձ գյուղերում, որ ուղղակի կրակված չէին գնդացիրներով, ու չգիտեմ, էլի դա համեմատելու չի, ուղղակի ներկայիս էլի իհարկե անթույլատրելի սահմանային էսկալացիաների, այդ էսկալացիայի փորձերի եւ մնացածի հետ, բայց ինձ համար ուղղակի չգիտեմ, էլի ես քիչ առաջ լսում էի պարոն Մամիջանյանի նաեւ չեպազրույցը էսպոնին, որ տենց խոսում էր լուրջ դեմքի արտահայտությամբ այդ սահմանային հիմիկվա կրակոցների մասին, ուղղակի անկեղծ ուզում եմ ասեի, մի հատ ուղղակի գնացեք Տավուշի սահմանամերձ գյուղերի մարդկանց մի հատ հարցրեք, էլի իրանք ինչերի միջով են անցել ու ոնց են ապրել առհասարակ, տանիքների վրա գնդացիրի կրակած տեղեր, էլ չգիտեմ ինչ անթուփ միջև ականանետերով մարդկանց տներին կրակած միջոցներ։ Մենք գնում ենք խաղաղության ու մենք ամեն ինչ անելու ենք այս հնարավոր էսկալացիայի ձգտումները ադրբեջանական կողմից սաստելու ու այդ ռիսկերը կառավարելու։ Իսկ այն ապապետական ուժերը, որոնք ընկալում ունեն, թե պետքա հերթական անգամ էլ ստեղից ասում էր, չէ, ասում է պետքա տարածաշրջանում ներկայացվածություն ունեցող ուժ լինի նկատի ունի Ռուսաստանին ակնհայտորեն, իդեպ հիշում եք, որ 23 թվականին Լեռնային Ղարաբաղում իշխանազավթում իրականացրեց Սերժ Սարգսյանի կողմից ու Ռոբերտ Քոչարյանի կողմից հովանավորվող խմբակը, նույն Հայկ Մամիջանյանի խոսույթը հիշում եք այդ օրերին, այդ իշխանազավթման օրը, որ ասում էր ակնհայտ է, որ Արցախը ունի դաշնակից իդեմս Ռուսաստանի, ուղիղ տեքստով ասում էր Արցախը ունի դաշնակից իդեմս Ռուսաստանի ու Արցախի մեր քույրերն ու եղբայրները թող սպասեն, ժամերի ընթացքում լավ նորություն է լինելու։ Ժամերի ընթացքում չէ, օրերի ընթացքում եղավ, բայց եղածը լավ նորություն չէր բնավ։ Այդ այն մասին, թե ինչ է նշանակում Հայկ Մամիջանյան, Հանրապետական կուսակցություն եւ արժանահավատություն բառերը նույն կոնտեքստում ու նույն խոսքում։ Պարոն Ալեքսանյան, մի կարճ ճշտող բան, էսկալացիայի ձգտումը, ասցիք Ադրբեջանը ձգտում է էսկալացիայի, ինչ նպատակով, այսինքն ինչի է ուզում հասնել այս փուլում։ Չեմ կարող ասել, այդ հարցը ճիշտ կլինի իրենց տակ, բայց պարբերաբար է, որ իդեպ էտել են, չէ, ասում են այդ խաղաղության բանակցված փաստաթուղթը, որը որ համաձայնեցված է հիմա Հայաստանի համար, բանա
ահավոր Հայաստանի համար նվաստացուցիչ, ստրկացուցիչ պայմանագիր է, բա հարց, բա Ադրբեջանը ինչի՞ չի ստորագրում։ Իրանք ասում են երկու բան. մեկ, Ադրբեջանը ուզում է, որ Հայաստանի համար լինի նենց, որ մաքսիմալ հնարավոր ամենավատը լինի Հայաստանի համար։ Երկրորդ, այդ թուղթը հնարավոր ամենավատ բանն է Հայաստանի Հանրապետության համար։ Հիմա տրամաբանական շղթայի երրորդ հարցն է ծագում։ Բա այդ դեպքում Ադրբեջանը ինչու՞ չի միջև հիմա հայտնել, որ պատրաստ է ստորագրել այդ թուղթը հենց այս պահին։ Մենք հայտարարել ենք, որ մենք պատրաստ ենք այդ թուղթը ստորագրել։ Հենց այդտեղ է, որ տրամաբանական շղթան կտրվում է ինչպես եւ իրանց բոլոր մեղադրանքներում։ Գալիս է ինչ որ մի բան, որ տրամաբանական շղթան ուղղակի կտրվում է։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։